Բարձրացած կրկինուր փատիրիկունը եւ շաբաթվա գխաուր իրադարձություններն ամփոփում են Համանրական Իրավունք Միություն Կուսակցության նախագահ Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ Հանուններ Միության Շարժման Գործադիր Կոմիտեի անդամ Հայկ Բաբուխանյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Բաբուխանյան, այս բարի երեկո նախաձեռնությունը շարունակելու համար։ Պարոն Բաբուխանյան, թերևս շաբաթվա գլխավոր իրադարձություններից մեկն այն էր, որ ազգային ժողովում հարց բարձրացվեց, թե ի վերջո ՀԱՊԿ-ը մեզ օգնելու է, թե չի օգնելու, հա, մի կողմից դիմում ենք ՀԱՊԿ-ին, որ մեզ գա օգնության, քանի որ սահմաններում լարված իրավիճակ է, մյուս կողմից էլ մատ ենք թափ տալիս, թե ինչու չեկան։ Ինչ կասեք այս մասին։ Ну, երևի գլխավոր իրադարձությունը այն է, որ սահմանները գրոհվեցին մեր թշնամիների կողմից, գրոհ կազմակերպվեց եւ չպաշտպանվեց սահման այնպես, ինչպես հարկ է այն պաշտպաներ, հա։ Այսինքն իրականությունը այն է, որ մեր բանակը չկարողացավ պաշտպանել մեր դիրքերը այնպես, ինչպես դա պետք էր, եւ զիջեցին տարածքներ թշնամուն։ Այս է ամենակարևոր իրադարձությունն էր, որի համար կարծես թե ոչ ոք պատասխանատվություն չի կրում։ Հիմա դրան զուգահեռ անհասկանալի մի իրադարձություն է։ Ուրեմն կռիվ է գնում սահմաններում Նիկոլե դեպուտատիկները, կիսագրագետ անհասկանալի այդ երևույթները, հա, այնտեղ ուրեմն կաղկանձում են այդ բանում ազգային ժողովի ամբիոնից, թե տեսեք, ռուսները մեզ չեն պաշտպանում։ Մի ոպե։ Այսինքն ռուսները պետք է մեր տեղը կռվեին։ Բանակը նահանջում է, մենք տեսնում ենք խայտառակ կադրեր, որի արդյունքում ուրեմն ամբողջ աշխարհը ծիծաղում է արդեն մեր վրա, հա, մեր զինվորները, որ առանց դիմադրության հանձնվում են, պարզապես գալիս են թուրքեր, որ ոչ մեկ չի կրակում այդ թուրքերի վրա։ Երկիրը փաստորեն անպաշտպան է, բանակը չի գործում որպես ինստիտուտ, քաղաքական իշխանությունը չի գործում որպես ինստիտուտ, եւ դեպուտատիկները, այդ պրեմիա ստացող ձրիակերները, կիսագրագետ սորոսականները գոռում են, բայ Ռուսաստանը պետք է օգներ, մի ժամ չեք կռվել էլ։ Փաստորեն էս մեր երկիր կոչեցյալի բանակը, բանակ կոչեցյալը 3 ժամ չի կարող միած սահմանային կետում պահի թշնամու ընդամենը ավտոմատով գալիս են։ Լավ, այսինքն 3 ժամ չեք կարող պահել, լացները դրել եք, սա աշխարհում եք, ողբում եք ու Ռուսաստանի ինչ-որ բանի մեջ մեղադրում եք, բա ես չհասկացա, այսինքն եթե դա ագրեսիա էր, եթե դա ագրեսիա էր, ապա Նիկոլ Կոչեցյալը, որպես իբր թե վարչապետ, պետք է երկրում հայտարարի ռազմական դրություն։ Պարլամենտը պետք է հայտարարի ռազմական դրություն երկրում, հա, զորքերում պետք է լիներ տագնապ, մարտական ուրեմն տագնապ, զորքերը պետք է քաշվեին, մոտենային արդեն այդ սահմանային կետին, որտեղից ագրեսիան սկսվել է, պետք է զորքերի եւ զինատեսակների բոլոր հնարավորությունները օգտագործվեր թշնամուն սահմանից ետ շպրտելու համար։ Մենք տեսանք հակառակը, մենք տեսանք, ոչ մեկ տագնապ չհայտարարեց, ոչ մեկ չհայտարարեց ռազմական դրություն։ Ուրեմն տեղում չես հասկանում, ինչի զինվորները փախնում էին, ինչ որ մի մասը կռվում էր, ինչ որ մի մասի մոտ չհասկացանք, ինչու փամփուշները պրծան, հա, մենք իմացանք մի հերոսական դեպք, երբ որ մի երիտասարդ ուրեմն փաստորեն զոհվեց, որտեղ իր մոտ պրծան փամփուշները, ինչու չհասցեցին փամփուշները, այս ինչ ստալինգրադյան բաններ, ռազմաճակը բաններ, մարտներ, երբ որ ամիսներ շարունակ կռվ է գնում եւ հանկարծ փամփուշները ուրեմն պրծան։ 3 ժամ ընդամենը պետք է կռվեին։ Ինչի 3 ժամվա մեջ պրծան, ավարտվեցին ուրեմն հնարավորությունները պաշտպանվելու, եւ մարտիկ ուրեմն այդ զինվորը կոնկրետ ստիպված ինքը իրեն պայթացրեց եւ թշնամու ուրեմն մի քանի զինվորին տարավ հետը։ Նիկոլ Փաշինյանը տեսնում եք, որ դա ուրեմն կազմակերպված ուրեմն եւ հողը հանձնեցին կազմակերպը։ Եվ զուգահեռաբար այդ սրանց ուրեմն հաչացրեցին, թե Ռուսաստանը իբր թե բան, տեսեք, մենք ուրեմն կարող ենք փոխել մեր դաշնակցին, ու ձեր հետո բարև տվող կա այսօր աշխարհում, ձեր հետ որ մի հատ դուք փոխեք, դու ով եք որ փոխեք, դուք արդեն վախեցած, կուչ եկած, փոչներդ ձեր տակը քաշած, աշան նման ձեզ տշում են, դուք ով եք որ ձեր հետ բավական մեկը բարև տա, խոսա, ընդհանրապես ձեր մարդու տեղ դնի, դուք փախնում եք, ձեր սահմանները բաց եք թողում, փախնում եք ու վնգստում եք ծառալի տակ, թե բանա, բա ինչի՞ չեք անում ես փրկի։
Դուք մեզ բոլորիս խայտարակում եք, դուք հայ ազգը խայտարակում եք, հայ անունը խայտարակող բաներ եք։ Ո՞վ է ձեզ բերել, որտեղից եք դուք եկել ես մեր գլխին ես դժբախտ, դժբախտությունը ձեր նման եկավ մեր գլխին թափվեց։ Հասկանում եք, այսինքն կազմակերպված էր, կազմակերպված միջոցառում էր։ Ստեղից ուրեմն չպաշտպանեք, թողեք թուրքը թող գրավի, ինչքան իրան պետք է։ Դուք էլ ազգային ժողովը միանգամից վերկացեք, վնգստացեք, թե բանա։ Վայ, տեսեք, Ռուսաստանը մեզ չպաշտպանեց եւ այլն։ Բանակը չշարժվեց դեպի իրադարձությունները։ Մենք չտեսանք, ավիացիա ունենք, այդ ինքնաթիռները ընդհանրապես չհասկացանք ինչեր է Նիկոլ Առլ։ Հա։ Ոչ պատերազմի ժամանակ կռվեցին, ոչ հիմա են կռվում, բայց այդ ինքնաթիռները ինչի՞ պահել։ Եվ մինչև վերջերս էլ ասում էին, որ դրանք մեր տարածքը չեն, Ադրբեջանինն են, ըստ խորհրդային Ադրբեջանի եւ այլն, եւ միայն հիմա հիշեցին, որ ադրբեջանցին գտնվում է Հայաստանի տարածքում, հա։ Ինչու հենց հիմա։ Ուրեմն նախ ադրբեջանցին գտնվում է Հայաստանի տարածքում սկսած մայիսից, երբ որ ուրեմն ներխուժեցին։ Ներխուժեցին առանց ուրեմն դիմադրության մի տեղից, ներխուժեցին առանց դիմադրության ուրիշ տեղից, երրորդ տեղից, չորրորդ տեղից։ Հասկանում եք, այսինքն ակնհայտ է, որ Նիկոլը պայմանավորված հանձնում է տարածքները։ Ակնհայտ է, որ այդ տարածքները հանձնում է այն նպատակով, որպեսզի ի վերջո իրականացնի այն իր ի սկզբանե դրվածքը։ Ռուսաստանը պետք է դուրս մղվի Հայաստանից, Ռուսաստանի տեղը պետք է գրավի Թուրքիան, Թուրքիան պետք է դառնա այստեղ ուրեմն հեգեմոն, ռեգիոնալ երկտերություն, ինչպես նա արդեն կամաց-կամաց իր ձեռքի տակ է վերցրել Վրաստանը, ամբողջությամբ իր ձեռքի տակ է վերցրել Ադրբեջանը, Հայաստանը մնում էր այն այդպես իր կոկորտում այդ ոսկորը, որը որ իհարկե նրանք պետք է կարողանան հաղթահարել։ Առաջիորվանից Նիկոլը եկավ, ինչ արեց, սկսեց հակառուսական իր քարոշությունը, միչև այդ նա որպես ընդդիմադիր, հիշում եք, ամեն օր վեր էր կանում Ռուսաստանին մի վատ բան էր ասում, որտեղ իր պատվերը հետևյալն էր Ռուսաստանի դեմ խոսալ. ԵԱՏՄ-ից դուրս գանք, ՀԱՊԿ-ից դուրս գանք, ԵԱՏՄ-նով, ՀԱՊԿ-ով եւ այլն։ Հետո երբ որ իրեն այդ ուժերը բերեցին իշխանության գլուխ կարգեցին, բնականաբար նա սկսեց, հիշում եք, ՀԱՊԿ-ի դեմ իր գործողությունները, ՀԱՊԿ-ի քարտուղարին սկսեց կկալանավորել, հետո սկսեց քայքայել բանակը, սկսեց քայքայել երկրապահը, հա, այդ Մանվելի, Մանվել Գրիգորյանի այդ խայտառակ պատմությունը երևի երբեք ուրեմն նման խայտառակ պատմություն դժվար է հիշել։ Երբ այսօր մահվան տարելիցն է։ Այո, այո։ Եվ ո՞վ բերեց հասցրեց մահվան։ Ինչի բերեցին հասցրեցին այդ մարդուն մահվան։ Բայց որովհետև պետք էր գլխատել բանակը, գլխատել երկրապահը, գլխատել ռազմական ներուժ ունեցող ցանկացած կառույց, որպեսզի չդիմադրեն, որպեսզի փախնեն, որպեսզի այս վիճակը լինի, երբ որ չոքում են Թուրքի դեմ, ձեռները բարձրացնում են, զենքը շպրտում են։ Սա էր նպատակը։ Սրան էլ հասան։ Հիմա երբ որ ասում են ռուսը մեզ չի օգնել, իսկ դուք դիմել եք ռուսին, նախ ինչի՞ պիտի դիմեք։ Ինչ է եղել։ Դուք էլ պաշտպանվեիք, տագնապ հայտարարեիք, զորքերը մոտեցնեիք, տանկերը մտցնեիք, պայմանագրեր կան, պայմանագրերի պետք է իրենք օգնեն։ Պայմանագրեր կան ագրեսիայի դեպքում, եթե ագրեսիա է, եթե ագրեսիա է, բայց դեպուտատիկները որպես դեպուտատիկ պիտի վազեին առաջի հերթին, ընդ կանգնեին դեմը այդ ագրեսիայի, տեղում լինեին, հա, կամ իրենք կատարեին իրենց առաջադրանքները, հավանաբար հենց առաջադրանքը հակառուսական հիստերիա սարքելն է։ Եթե ագրեսիա էր, բա մի հատ ինքնաթիռ չմոտեցավ, մի հատ ուղղաթիռ չմոտեցավ, մի հատ գրադ չմոտեցավ այդտեղ, մի հատ տանկ չմոտեցավ, եթե ագրեսիա, բա ինչի՞ս զորքերդ հետ պահ։ Ի դեպ, Նիկոլ Փաշինյանն ասում է, ով կրակելու հրաման չի տալիս, նա դավաճան է, սակայն դեռ մենք շատ լավ հիշում ենք, հա, որ նույն Աշխամբյոնից նա ասում էր, որ ինքն է հետ նահանջի հրաման տվել հենց անձամբ։ Ինչպես այս պարադոքսը հասկանալ։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը ինքն է կազմակերպում այդ չկրակելու վիճակը։ Գիտեք, նույնիսկ եթե զինվորը պետք է տեսնի իր հրամանատարին հզոր, իր առաջնորդին հզոր, Նիկոլը, որը ստորագրել է կապիտուլյացիան, պարտված, Թուրքի կողմից տշած, ծաղրած, պարտված մի կերպար, ո՞ր զինվորը կգնա այդպիսի կերպարի առաջնորդությամբ պայքարի։ Առաջնորդը պետք է լինի հաղթող, առաջնորդը պետք է լինի վստահություն վայելող
Եվ առաջնորդը պետք է տաշած ծաղրած, վրեն թուրքը թքած չլինի, հասկանում եք։ Երկեր էին ծիծաղով երգում Նիկոլի մասին թուրքերը, հա, ծաղրում էին, թքում էին։ Հիմա այս Նիկոլը ոնց կարա լինի, ինքը առաջնորդ, բանակներ ուժեղ, հավատա իր առաջնորդին, հավատա իր գեներալներին, հավատա իր ոֆիցերներին, գնա մարտի։ Ինչ կարա դες բան լինի։ Այսինքն նպատակը էլ եմ ասում, նպատակը դա շատ երկար պլանավորված Հայաստանը Ռուսաստանից կտրելու եւ Թուրքիային հանձնելու նպատակն է։ Այդ նպատակը Սորոսականները, երբ որ եկան իշխանության, Նիկոլական Սորոսականները, նրանք այդ նպատակը սկսեցին իրականացնել։ Եվ Արցախի պատերազմը, եւ այս ամեն ինչը, ինչ որ հիմա է կատարվում, դա այդ նույն շղթայի օղակներն են։ Եվ այդ շղթան շարունակվում է իրականացվել։ Պարոն Բաբախանյան, գերիների հարցում էլ կարծես թե իշխանությունը ձեռքերը լվանում է, հա, ժամանակին հերոսացնում էին, հիմա ասում են պետք է մի հատ քննենք, հանցագործեն, թե ոչ։ Ի վերջո ինչպես պիտի լուծվի այս հարցը եւ ով է մեղավոր, գերի ընկնողը թե իրեն այդ վիճակին հասցնողը։ Ուրեմն, եթե մարդ գերի է ընկել, որովհետեւ վախից զենքը գցել է գերի է ընկել, հանձնվել է, այսպես ասած, իհարկե մեղավոր է։ Եթե գերի է ընկել, որովհետև հրաման չկար կրակելու, եթե չէր կազմակերպված նորմալ պաշտպանություն, եթե չկար ուրեմն թիկունքի զորքի առաջ խաղացում, եթե ուրեմն այլ բան չկար, շրջափակման մեջ են ընկել մարդիկ, այդ դեպքում մեղավորը այնպես այս ուրեմն քաղաքական իշխանությունն է, ռազմական իշխանությունն է, եւ ուրեմն հարցը պետք է այդտեղից սկսել։ Ինչպես եղավ, որ իմանալով, որ ցանկացած պահի կարող է լինել Թուրքիայի, Ադրբեջանի եւ Թուրքիայի դեպ, Ադրբեջանի կողմից ուրեմն հարցակում, ո՞նց եղավ, որ այս սահման այդքան թույլ վիճակում էր։ Ասում փամփուշտ երկու ժամ կրակեցին, երրորդ ժամին արդեն փամփուշտը բրցել էր։ Եվ չէին հասնում փամփուշտ։ Եվ չկար այլ ուրեմն զորա, այն ինչ որ մենք տեսնում ենք, հա, ադրբեջանցիները հանգիստ գալիս են, հա, բանով զինված ընդհանեն ավտոմատներով առանց դիմադրության։ Ատե մի հատ գրադը հարցը լուծում էր մի կրակոցով։ Եվ այս լարված իրավիճակում պաշտպանության նախարարը նշանակվում մի մարդ, ով ռազմական անցյալ առնվազն չունի։ Դե հենց ինչպես է։ Հիմա զինվորը որ տեսնում էի պաշտպանության նախարարը, մի հատ խեղճու կրակ մեկն է, հա, որը որ ոչ ռազմական գործի չէ, ոչ հաղթանակներ տարել է, ոչ մի հատ խեղճու կրակ տղա է, մի հատ Նիկոլական։ Նիկո Փաշինյան ասած հայոցողական պաշտոն է, ինքն է որոշում։ Դու ինքը իր որոշածը բերեց երկիրը, քանդեց։ Բերեց երկիրը, տվեց Թուրքին։ Ադրբեջանին հանձնեց ուրեմն Արցախի մեծ մասը։ Ազատագրված տարածքների ամբողջությամբ։ Ճանապարհները, Սյունիքը կտրեց ուրեմն մնացած մարզերից։ Իրա որոշած նա, հա, բայց իհարկե ինքն է որոշում։ Ինքը որոշեց, ինքը եւ իր հետեւը կանգնած ուժերը որոշեցին, որ Հայաստանը պետք է վերացնեն։ Հիմա որ վերացնում են։ Հիմա էլ եմ ասում, բանակը չի կռվում, ուրեմն ցանկացած մարդ, եթե ինքը քիչ թե շատ կաղապարված չի ինչ-ինչ պայմանավորվածություններով, ինչ-ինչ հանգամանքներով, ցանկացած մարդ Նիկոլի տեղը լիներ, 25 անգամ հրաժարական կտար, 25 անգամ ամոթուց գերինը կմտներ։ Հիմա Նիկոլը ուրեմն ինչ-որ բաների մեջ է, չէ, ինչ-որ պայմանավորվածությունների մեջ է, որ այդ իր գալու առաջի օրը, մայիսի 18 թվականի մայիսին սկսեցին հանձնվել հողեր։ Մայիսին ինքը եկ նշանակվեց մայիսի, եմ հիշում, 2-ներ, 5-ներ։ Հա, դրանից հետո սկսեցին Արենիում, Նախճևանից եկան ահագին հողեր գրավեցին, հրաման տվեցին փախնել։ Եվ հետո ուրեմն Ղարաբաղը, հետո ուրեմն Սևլիջը, հետո Սիսյանը, հետո Ջերմուկը, հետո սա, հետո նա եւ այլ։ Անընդհատ, հասկանաք, մարդը քիչ թե շատ, էլ եմ ասում, եթե նա կաղապարված չի ինչ որ պայմանավորվածություններով, որոնցից նա դուրս չի կարող գալ, նա ուրեմն հազար անգամ արդեն, էլ եմ ասում, եւ հրաժարական կտար, եւ ամոթից գերինը կմտներ, կասեր, ես ինչ արեցի, ես իմ երկրի գլխին։ Պարոն Բաբախանյան, ինչ նպատակով է Նիկոլ Փաշինյանը եկել եւ ինչ է իրականացնում, իրավունք թերթը 3 տարի, 4 տարի առաջ էր, հա, զգուշացնում, գրում այդ մասին։ Ես ինքս հոտված ունեմ, որտեղ գրած է, որ Արցախն է անձնելու, Սյունիքն է անձնելու, Հայաստանը ռուսական, ուրեմն
համագործակցության դաշտից տեղափոխելու է Թուրքիայի որպես պրոտեկտորատ Թուրքիային հանձնիվ։ Լավ, բայց ինչ է անում ընդդիմությունը, հա? Մենք տեսանք այս շաբաթ, որ իրենց կարևորագույն խրամատը, որ այս պահին ազգային ժողովն էր, իրենք լքեցին ու բոյկոտ հայտարարեցին։ Արդյոք սա այն ամենաուժեղ գործիքակազմն էր, որ պիտի կիրառեր խորհրդարանական ընդդիմությունը։ Դե գիտեք ինչ, նայեք, ընտրությունների ժամանակ Ռոբերտ Քոչյանը հայտարարեց, որ նա է այն ուրեմն տղամարդը, որը որ պետք է դեմ առնի Նիկոլի եւ այլ եւ այլ։ Տեսանք ինչ եղավ ընտրություններում, տեսանք ինչ եղավ ընտրություններից հետո, հիմա այն, այո, շատ ճիշտ եք։ Ուրեմն բյուջե կարելի է քննարկել, նստել դալիճում, կարելի է քննարկել, չգիտեմ, հարկային օրենսգիր, կարելի է քննարկել սա, կարելի է քննարկել նա, եւ բայց այն պահը, երբ որ ուրեմն ամբիոնից Նիկոլական այդ ուրեմն պատվիրած, իսկ այն պատվիրած էր թեմայով հակառուսական խուճապ մտցնել, հակառուսական հիստերիա մտցնել մարդկանց ուղեղների մեջ, այդ ուրեմն հակառուսական թեման գնում է, որպեսզի ինչ է պետք հակառուսական, որպեսզի ռուսներից կդրեն, եթե ռուսներից կդրում ես, էլ հարց չկա, թուրքը ոնց մտավ, հա, այտենց է կմտնի ամենտեղ, հա, ռուսն է, որ այսօր պահում է, ռուսն է, որ այսօր Ղարաբաղն է պահում, ռուսն է, որ այսօր Սյունիքն է պահում, դրա համար պետք է կտրի ռուսից, որպեսզի հանձնել թուրքին, շատ պարզ տրամաբանություն է, հիմա դրա համար հանձնարարվեց, ասեց այնտեղից, երբ որ կսկսվի, դուք, այ դու վեր կացեք, սկսեք հաչալ ռուսների վրա։ Ի դեպ հիմա էլ ասում են էմոցիոնալ էինք այդ օրը, զուտ դրա համար։ Էմոցիոնալ փոխանակը դե հաչայիր ու վնգստայիր, ոյ վայ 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 թուրքը, 20 հոգի թուրք, հա, գալիս է մեր վրա, վայ աստված ջան, եկեք փրկեք աշխարհ, փրկեք ծիծաղի առարկա դարձնեք մեր երկիրը, խայտարակեք մեր ազգը, մի հատ ավտոմատ վերցնել, գնայր ընդ այդ դեպուտատ ես, գնայր դեմը կանգնեիր թուրքի զինվորի, մի քիչ ոգևոր էիր, բայց ինչի՞ չգնացիր, հա, հիմա քեզնից բանը էմոցիոնալ էր, էմոցիոնալ էր, եթե այդքան էմոցիատ քեզ այդքան բան անում, որ սահմանի վրա 20-ը թուրք ես տեսել, վախիցդ վրիցդ սկսում է հոտ գալ, այդքան էմոցիոնալ էր, ուրեմն եթե դու իրավունք չունես ընդհանրապես պետական պաշտոն զբաղեցնես, գնա այնտեղ կնիկների կողքը կանգնի, վույ վույ արա, լացի, մազերը վրետ փիդրի, դու դրան ես արժանի, դու ինչ իրավունք ունես ազգի անունից փչացնես մեր հարաբերությունները մեր միակ ռազմավարական դաշնակցի հետ, որը այսօր միայնակ առանց մեր բանակի արդեն փաստ է, պաշտպանում է մեր սահմանները, եւ դու հենց որ մի բան լինում է, այն էլ եմ ասում, չգիտեմ, վույ-վույը դնում ես, լացուկոցը դնում ես հենց առաջի թուրքի կրակոցից հետո։ Պարոն Բաբախյան, ինչու է փողոցում դավադիր լռություն, ինչու ընդդիմությանը չի հաջողվում գոնե իրավիճակը վերցնել իր ձեռքը եւ փորձել ելքեր գտնել, եթե ոչ փրկել։ Ուրեմն մեր ժողովուրդը տեսնում է, որ դե իշխանությունը արդեն հասկանալի է, թեև այս ժողովուրդը ինքը իր գլխին բերեց այս փորձանքը, դեռ շատ կհիշեն նախկիններին, այսպես ասած, հա, շատ կհիշեն այն ժամանակահատվածը, երբ որ մեր բանակը հզորագույն ձևով կանգնած էր մեր սահմանների պաշտպանության վրա, եւ ոչ մի թուրք չէր մտածում, որ կարող է այսպես 20 հոգով պարելով մանգալով գա ու սենց քշի, հավի նման քշի այդ զինվորներին ու վերցնի բարձունքներ կարևորագույն, հա, դեռ շատ կհիշեն, հա, եւ գլխներին կտան, բայց լավ, էլ մի կողմ այսօր ժողովուրդը տեսնում է, ոչ ընդդիմությունն է ընդդիմություն, ընդդիմությունը ի՞նչ անում, ոչ խոսում է, ոչ գվում է, ոչ բվում է, ոչ ազգային ժողովից է խոսում, ոչ փողոցում է խոսում, հա, եւ խոսածածներ ի՞նչ է, ի՞նչն է խոսածածը, 20 անգամ դնում են մեկին, ասում են դրեք պաշտպանության բանը, հանձնաժողովի փոխնախագահ, 20 անգամ ծաղրում եք այս ժողովրդին, պաշտպանության հանձնաժողովի բանի գործ չունի, սրանք դնում են, սրանք մերժում են, սրանք դնում են, սրանք մերժում են, թուրքը գալիս է, սրանք դնում են, սրանք խաղում են իրար հետ, տունտունիկ են խաղում, թուրքը գալիս է, գրավում է, պաշտպանության հանձնաժողովի փոխնախագահ, դուք ծաղրում եք այս ժողովրդին, լավ, այս իշխանությունը ասենք հասկացանք ով է, գիտենք ով է, ուղնուցուցով գիտենք ով է, բա դուք ինչ եք, ասում են, եթե տեսնենք, որ դա ինչ-որ բան կփոխի, պատրաստ ենք մանդատներս դնել, մանդատները ընդհանրապես պետք էլ չէր վերցնել, բայց թողնենք, այսօր ընդդիմություն կոչեցերը չի առաջարկում ժողովրդին ճանապարհ, ճանապարհ ժողովրդին այսօր առաջարկում ենք միայն մենք մեր շարժումը, էլ եմ ասում,
փրկություն այս իրավիճակից, այս ապորինի իշխանությունը, այս սորոսական ուրեմն իշխանությունը դուրս վրընդելն է, սա իհարկե անհրաժեշտ է, բայց դրանից հետո կարևոր ինչն է սան, ինչ պետք է անել, պետք է մտնել Ռուսաստան, Բելարուս միութենական պետության մեջ, սա է հայ ժողովրդի փրկությունը այս իրավիճակում, ինչ որ մենք արդեն մի տարուց ավել ասում ենք, իրավիճակը կատաստրոֆիկ է, Թուրքը, Թուրքիան, Էրդողանը եւ մնացած փոքր Ալիևիկները եւ այլն, նպատակը հետեւյալն է, գրավել Հայաստանը, ոչ միայն այդ միջանցքը բացել, ոչ միայն գրավել Հայաստանը, եւ գրավել Հայաստանը մենք տեսնում ենք, որ այսօր դիմադրություն, հայկական բանակ գոյություն չունի, մեզ պետք է միասնական ուրեմն բանակ, մեզ պետք է, որպեսզի հայ, ռուս, բելարուս զորքը կանգնի մեր սահմանների վրա, մեզ պետք է վստահության վերականգնում մեր սեփական ուժերի նկատմամբ, մեզ պետք է, որպեսզի մեր սահմանները վերականգնվեն, մենք այսօր փաստ է դա, եւ դա այդ փաստը ամեն ամիս կրկնվում է եւ հաստատվում է եւ վերահաստատվում է, եւ եթե այդպես շարունակվի, մեզնից բան չի մնա, մեր խնդիրը հետեւյալն է, մտնել միութենական պետության մեջ, միութենական պետությունը դուք տեսաք արդեն, Ռուսաստան, Բելարուսը ունեցան մեկ ռազմական դոկտրին, ինչը նշանակում է միասնական արդեն այլ որակի պաշտպանություն, ոչ թե այն պայմանագիրը 97 թվականի, որը արդեն շատ հնացել է, եւ որը նույնպես, ինչի Հայաստանը դիմեց, Հայաստանը դիմեց գրավոր ըստ կարգի, ըստ պրոցեդուրայի, բանավոր մեկը բանա, ասուրիստի ժամանակ, թե ինչի ժամանակ, Հարանի եթերում աղը ասաց, որ այդ աղը ինչ գործ ունի տեղ, այդ մարդը ռուսական դրոշը այրել, բա դուք ուզում եք ռուսական դրոշը այրեք, այդ նույն մարդուն բերեք, այդ մարդը ինչ որ օդում ասի, բա ինչի՞ չեք գալի մեզ օգնեք, հա, ու ռուսը սենց բանը, բա նախ եւ առաջ օգնեց, օգնեց նրանով, որ այնտեղ կանգնած է ռուսական զորքը, եւ թուրքը գիտեր, որ մի քիչ առաջ կգնա կհասնի ռուսական զորքին, սա մեկ, երկրորդը կան հստակ տվյալներ, որ ռուսական զորքը կարող էր նաեւ մասնակցել որոշ գործողությունների եւ նրան թույլ չտվեցին, եւ երրորդը ի վերջո զանգ եղավ Ռուսաստանից, որպեսզի Թուրքին կանգնացնի, հա, օգնեց, այո, օգնեց, Ամերիկան օգնեց, Ֆրանսիան օգնեց, ով օգնեց, էլի ռուսը օգնեց, համ օգնում է, համ հաճում են վերին, համ օգնում է, համ հաճում են, լարվածություն լինի եւ ամեն անգամ զանգով ու ինչ որ կերպ կանգնեցվի, ուրեմն էլի եմ ասում, մի անգամ զանգով կլինի, մի անգամ սենց կլինի, մի անգամ այնպես կլինի, բայց սա վիճակ չի, ամուտը պետք է վերականգնել բանակը, եւ նորից եմ ասում, պետք է ձևավորել միութենական պետություն, մի կողմից ռուսները հարց տես, ասում են լավ, դուք կարող եք կողմնորոշել, դուք ինչ եք ուզում, դուք ուզում եք, որ հենց թուրքը մոտենա սահմանին, մի հոգի թուրք մոտենա, հա, մենք միանգամից գանք տանկերով, սամալյոտներով, բաներով, հրթիռներով, ամեն ինչով գանք պահենք, չէ՞, էդ եք ուզում, ոնց որ թե էդ եք ուզում, դրա համար մենք, դրա համար կա միութենական պետության հասկացողություն, այդ ժամանակ ça մեր սահմանն է համարվում, միութենական պետության սահման, հա, մենք էլ չենք հարցնում, Նիկոլը ինչ կանի, այդ տխմար դեպուտատները ինչ կխոսան, այն մեկը ինչ կանի, ով կփախնի, ով կլացի, ով տակը կլցնի, մենք գալիս ենք, կանգնում ենք, ասում ենք հոփ, սա մի տարբերակ, երկրորդ տարբերակ, չեք ուզում, դուք ասում եք, մենք ամենանկախ պետությունն ենք աշխարհում, մենք բանը սենց, մենք ամենաուժեղն ենք, մենք ամենա չգիտեմ ես ենք, մենք ամենայն ենք, այդ դեպքում պահեք ինքներդ ձեզ, ուզում եք, որ մենք խառնվենք, միչև այդ ձևակերպեք, որ սա ագրեսիա է, ագրեսիայի համար ուրեմն պետք է դուք հայտարարեք, դա ռազմական դրություն հայտարարեք, գոնե ձեր երկրում, գոնե ձեր բանակի են, ինչու մի մասը բերեք այնտեղ կանգնացնեք, հա, երկու հատ տանկ բերեք, չգիտեմ, երկու հատ գրադ բերեք, սամալյոտը պետք է խփի, հա, հետո ասեք, գիտեք ինչ ժողովուրդ, մեր ուժերը չի երիկում, ագրեսորը շարունակում է ագրեսիան, ձև կա, գրում ես, որ այսպես, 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 ոչ թե բանավոր, ինչ որ միտեղ ֆրթացնում ես, է ամեն բանավորը ասես բանով մի երկրպետություն պետք է իր զորքը բերի շարի, առանց այդ է շարած է, էլ եմ ասում, բայց պետք է մտնի կռվի մեջ,
քանի քառակուսի կիլոմետր պետք է մնա Հայաստանից, որ ի վերջո գիտակցեն, հա, թե քաղաքական վերնախաղը, թե ժողովուրդը, որ փրկությունը իրականում այդ միութենական պետությանը։ Գիտեք ինչ, քառակուսի կիլոմետրի հարցը չի, այսինքն կարող է Հայաստանից ձևականորեն մնա այն նույնը, ինչ որ կա, ասենք 29000 քառակուսի կիլոմետր, հա։ Բայց այդ 29000 կիլոմետրը արդեն ղեկավարվի Թուրքիայի կողմից։ Դա վերցրեք Ալեքսանդրոպոլի պայմանագիրը, վերցրեք, չգիտեմ, ինչ էր նշանակում, դա նշանակում էր, որ Թուրքիան Ալեքսանդրոպոլի պայմանագրով դառնում էր Հայաստանի, ուրեմն վերցնում էր պրոտեկտորատը։ Այսինքն խնդիրը հետևյալն է, որ մենք կարող ենք կոչվի այս տարածքը Հայաստանի Հանրապետություն, ունենա ինչ-որ դրոշն, բան, հիմ, օրհներ եւ այլ, բայց իրական տերտ իրականը լինի Թուրքիան։ Դրա մասին է այսօր խոսքը, որ դա է, դրան են տանում։ Ինչ եղավ հայերի ճակատագիրը Թուրքիայում, մենք գիտենք։ Հայերը փրկվեցին միայն այն տարածքում, որ այս տարածքն է, որը մտնում է ռուսական կայսրության մեջ։ Այն էլ, ընդամենը 2 տարի ռուսական կայսրությունը 1918-ից 20 թվականները, ուրեմն, պայթեց, հա, ներսում այնտեղ էլ արեցին Նարնջագույն, ինչպես հիմա են ասում, Նարնջագույն հեղաշրջում, հա, եւ այդ 2 տարվա մեջ մենք կորցեցինք լիքը տարածքներ՝ Ղարսը, Ղարաբաղը, ԵՍ-ն եւ այլ եւ այլ։ Հիմա նորից հարց է ցակում, այժմ եկեք հասկանանք, եթե մենք ուզում ենք, որպեսզի հենց թուրքը մոտեցավ մեր սահմանին, ռուսը, ոչ թե մեր բանակ, այլ ռուսը գնա կռվի, ոնց որ սովետի ժամանակ էր, ռուսը ամբողջ աշխարհը, ամբողջ իր տարածքը պահում էր, ամբողջ իր սահմանը, որտեղ կար սովետական միություն, դա պահում էր ռուսը, հայ, այնտեղ կային հայեր եւ այլն, բայց հիմնական ուժը դա Մոսկվան էր, Մոսկվայից էր կառավարվում բանակը։ Եթե դուք ուզում եք, որ այդպես լինի, ուրեմն պետք է մենք գնանք ինչ-որ քայլերի, ժողովրդով գնանք, ասենք, հարգելի Ռուսաստան, մենք տեսնում ենք, որ ստեղծում է Ռուսաստան Բելարուս միութենական պետություն, որը ունենում է ընդհանուր ռազմական դոկտրին, այսինքն բանակը միասին է արդեն գործում։ Մենք ուզում ենք, որ մենք էլ ձեր հետ միասին գնանք այդ ճանապարհով, ընդհանուր Ռուսաստան Բելարուս Հայաստան միութենական պետություն։ Չեք ուզում դա, նախ ամեն առիթով, առանց առիթի նույնիսկ, հա, առանց սեփական բանակը գործադրելու, առանց սեփական ռեսուրսները գործադրելու, առանց միջպետական դիվանագիտական նորմերը պահելու, ամեն անգամ միանգամից սկսում եք գոռալ ռուս, արի, փրկի, բան, դա ճիշտ չէ, դեպքում բերեք, կարգի բերենք բանակը ու ասենք, որ մենք ի վիճակի ենք, կարգի բերելուց հետո, ի վիճակի ենք գոնե 3 ժամ մի փոքր հատված սահմանի պահել։ Այլևս ակտուալ է խոսել դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին։ Նիկոլ Փաշինյանն ասում է, Ռուսաստանն առաջարկել է, մենք գնալու ենք այդ ճանապարհով, սակայն մենք տեսնում ենք, որ Հայաստանի սուվերեն տարածքում են նրանք, այլևս ինչ։ Ճիշտ ասած, գիտեք ինչ, ոնց որ թե տպավորությունը այնպեսին է, որ Ադրբեջան ինքը արդեն անում է դա, առանց մեզ հաշվի առնելու կամ ուրեմն ինչ-որ հանձնաժողով ստեղծելու, ոնց ուզում է այդպես էլ անում է, որ կտորը համարում է Իրանը, գալիս է այդ կտորը վերցնում է։ Այսինքն այդ հաջորդ փաստաթղթին էլ պետք չէ սպասել։ Ընդհանրապես դասական իմաստով իհարկե, եթե դու կարող ես պաշտպանել սահմաններդ, բայց որպեսզի այդ սահմանային վեճերը դադարեցվեն, իհարկե պետք է գա մի պահ, որ դու նստես, ասես, այս թուփը իմն է, այս ծառը քոնն է, այս քարը իմն է, այս գետը քոնն է եւ այլ։ Ինչպես դա եղավ 1920-ից մինչև 1930 թվական, 10 տարի ստեղծվել էր հայ-ադրբեջանական ուրեմն սահմանի սահմանազատման հանձնաժողով, որը որ քննում էր, որտեղով պետք է անցնի սահմանը, հաշվի առնելով հազար ու մի հարց. գետերը, արոտավայրերը, գյուղերի բնակչությունը, ազգային ուրեմն պատկանելիությունը եւ այլ։ 10 տարի, դա մի օրվա գործ չի, 5 օրվա գործ չի, դա ուրեմն տարիների գործ է։ Հիմա էլ եմ ասում, եթե մենք հույս ունենք, որ մի 3 օրվա մեջ Նիկոլի աշկաչափով, ոնց որ ասում այն մեկը, ոնց որ թե ձերն էր, հա, այն մեկն էլ էր ձերը, հա, այն ճանապարհն էլ էր ձերը, այս հողն էլ էր ձերը, Նիկոլն է որոշում, հանձնաժողով չկա,
ինչ որ բանակցային process չկա, Նիկոլը որոշում է, որ այդ ամեն ինչ Ադրբեջանինն է։ Ինչով է որոշում, որ քարտեզն է հիմք դնում, որ հանձնաժողովի որոշումն է, բացի դրանից, կարող է լինել ըստ, ասենք, խորհրդային ժամանակվա քարտեզի, որը ի դեպ Պուտին հենց ասեց, դա ադմինիստրատիվ քարտեզ է, դա միջպետական քարտեզ չէ, միջպետական սահման չէ։ Հիմա նպատակը հարմար է, ուրեմն այս պահին ճանապարհը մենք չենք կարող կես-կես անել ու կորցնել ճանապարհը։ Ուրեմն պետք է բանակցել այս ճանապարհը, ուրեմն եթե իսկապես Ադրբեջանինն է, ուրեմն անցնի Հայաստանին ու մի ուրիշ տեղից, բայց դրա համար դու պետք է կարողանաս սահմանները պահել նվազագույնը։ Տարածքային ամբողջականության երաշխավոր ունեինք պարոն Բաբուխանյան իդեմս Հանրապետության նախագահի ձայնը չի լսվում, եւ ոչ թե սահմանադրական դատարանն է որևէ կերպ արձագանքում այս ամենին, ինչպես դե գիտեք, պետություն գոյություն չունի, այսինքն բանակ չկա, ԱԱԾ-ը չկա, ոստիկանությունը զբաղված է մենակ սեփական քաղաքացիներին քաշքշելով, հա, սահմանադրական դատարանը ձեն չի անում, պրեզիդենտ կոչեցյալ կա, գործ չի անում, վարչապետ կա, ինչ-որ աննորմալ բաներ է խոսում, հա, ազգային ժողով կա, փոխանակ, ուրեմն զբաղվի գործով, հաճում է Ռուսաստանի վրա, որ ուրեմն, այսինքն պետություն որպես այդպիսին, պետական կառույց, պետական համակարգ գոյություն չունի։ Սա մի հատ տարածք է այսօր, տարածքի, որը կորցրել ինքնիշխանությունը, կորցրել է ընդհանրապես, չի կողմնորոշում ինչա կատարվում, եւ միայն տարածքները հանձնում, ասում է, այո, ձերն է, ձերն է, ուրեմն մենք կռվել չենք կարող, մենք պաշտպանել չենք կարող, ռուսը վատն է, մեզ չի պաշտպանում, ով է լավը չհասկացանք, Նիկոլն է լավը, հա։ Հիմա դրա համար ինչ վերաբերում պրեզիդենտ Կոչեցյալին, դուք գիտեք ինչ, այդ մարդը ի սկզբանե իրեն դրսևորել է որպես այլ երկրի, հա, մենք հազար անգամ հարցել ենք, դու ունես ապացույց, որ դու այդ երկրի քաղաքացի չես, ընկեր Սարգսյան Արմեն, ինքը մենակ Նիկոլին է ցույց տվել այդ ապացույցը 18 թվականի մայիսին միտինգի ժամանակ, ինչ որ բան անդա ցույց տվել, հա, ժողովրդին ցույց չի տալիս, ասում է ցույց չեմ տա։ Հիմա լավ, Անգլիայի քաղաքացի է, քաղաքացի չի, բայց Անգլիայի շահերի պաշտպանն է, հիշում եք, պատերազմի ժամանակ վեր էր կանոն, մենակ մի թեմա ուներ, մենակ թե այդ Բաքու, Ջեյհան նավթամուղը, գազամուղը չտրաքացվի, իր միակ գործը պատերազմի ժամանակ դա էր, մեկին ինչ-որ հարցազրույցներ էր տալիս անկապ, հիմա այդ ընդհանրապես դրա ձենը չի գալիս, այսինքն սահմանադրությամբ նախատեսված է, որ մեր ինքնիշխանությունը, մեր սահմանները, մեր տարածքային ամբողջականությունը պետք է երաշխավորված լինի պետության կողմից, միապ չի երաշխավորվում, դրա ձենը դուրս չի գալիս, 300 քանի աշխատող ունի, մենք ինչ ենք պահում այդ ծրագրերին, այդ ծրագրերին, այս խեղճ ու կրակ, այս ժողովուրդը, չարքաշ ժողովուրդը իր քրտինքով ինչի է պահում, ինչ ենք պահում կառավարություն, որը չի կարողանում կազմակերպել երկրի պաշտպանությունը, ինչ ենք պահում այդ ազգային ժողովը, որ մենակ փչացնի մեր հարաբերությունները մեր միակ փաստորեն պաշտպանի հետ, փաստորեն հույս չկա ոչ իշխանությունից, ոչ ընդդիմությունից, բայց համախմբման կոչեր էլ հնչում են, հա, շարքային քաղաքացիների շարքերում, ի վերջո որն է հույսը, թե համախմբեն ինչ անեն, օրինակ որ ասում են համախմբենք, է համախմբեցինք, եկանք բոլորս համախմբեցինք, կանգնեցինք, ինչ անենք, լավ, Նիկոլին էլ գցեցինք, դա անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է, հետո ինչ ես անելու, այ հետոյի մասին է պետք խոսել, հիմա մենք կոնկրետ ասում ենք, ժողովուրդ, ինչ որ մենք ասել ենք փետրվարի 6-ին, երբ որ օպերայի դահլիճում հիմնադրեցինք մեր շարժում, հիմա շարունակում ենք ասել, ժողովուրդ, մեր միակ ճանապարհը դա միութենական պետությունն է, միութենական պետության մեջ մենք և կպահպանենք մեր անկախությունը, և տարածքային ամբողջականությունը, և մեր ինքնությունը, և մեր քրիստոնեությունը, և մեր բարոյականությունը, և մեր հայ լինելը, և մեր ազգային արժեքները, և ազգային արժեքների համակարգը, ինչպես դա դեպ եղել է Սովետական Միության ժամանակ, մեր ծաղկունքը, մեր երկրի ծաղկունքը եղել այդ ժամանակ, դրանից հետո նահանջ, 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 և վերջապես այս կատաստրոֆան, հա, այ դրա մասին մենք պետք է հասկանանք, որ հետո ինչ ենք անելու, Նիկոլին գցեցինք, բերեցինք, չգիտեմ, Պողոսին, Պողոսը ինչ անելու, գիտի Պողոսը, թե Պողոսը բերելու է իր, Նիկոլը բերեց Նիկոլիկներին, Պողոսը բերելու է Պողոսիկներին, Կիրակոսը բերելու է Կիրակոսիկներին, ամեն մեկ իր մանդատ, չգիտեմ, պաշտոն, քարտուղարուհի, բան եւ այլն, այտենց քանդեցին երկիրը,
Դրա համար ամբողջ իմաստը հետևյալն է, այսօրվա հասարակական բանավեճի պետք է լինի հետևյալը. Եթե մենք գնում ենք դեպի ուրեմն միութենական պետություն, ուրեմն եկեք ժողովուրդ հայտնենք մեր միասնական կարծիքը, որ մենք ուզում ենք այո Ռուսաստանը եւ Բելարուսի հետ միութենական պետություն։ Չենք ուզում։ Ինչ ենք ուզում։ Սա ենք ուզում, ինչ որ հիմա է կատարվում։ Եթե սա ենք ուզում, ուրեմն պարզ է, մենք հանձնվում ենք Թուրքիային։ Ինչ որ ուրիշ բան կա առաջարկեք, եկեք առաջարկեք։ Բայց ամեն անգամ ուրեմն ամեն մի թուրք զինվոր սահմանին ավտոմատով տեսնելուց գորալ վայ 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 Ռուսաստան արի փրկի, հա, ամոթ է, ազգի պատին արդեն աշխարհն է ծիծաղում։ Հա։ Ուրեմն այդ վիճակը երևի թե արդեն որևէ մեկին չի բավարարում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ։